Fortuna yeterim lerat ժամը դուք դիտում եք մոլորակ լրատվականի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր Վանաձորի քաղաքապետարանում տեղի է ունեցել քաղաքապետի երթման արարողությունը։ Մամիկոն Ասլանյանը ստանձնել է պարտավորությունները եւ վստահեցրել աշխատելու է հանուն Վանաձոր քաղաքի։ Արարողությանը ներկա էր նաև տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանը, վերջինս նշել է, որ Վանաձորի քաղաքապետարանը կառավարության աջակցությունը կստանա նախապայմանով։ Բոլոր մանրամասները Հերմինե Յավրյանից։ Հանրապետության օր ներկիներքո մեկնարկում է անկախության 25 տարվա պատմության մեջ Վանաձորի քաղաքապետի երթման առաջին արարողությունը։ Վանաձորի նորընտրի իրավականու հանրապետական եւ դաշնակցական անդամներով համագիրներով շրջապատված Մամիկոն Ասլանյանը հնչեցնում է երթումը։ Ստանձնելով Վանաձոր համայնքի ղեկավարի պաշտոնը երթվում է։ Համայնքի ղեկավարի միջազորություններն իրականացնելիս պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, օրենքները, համայնքի ավականու որոշումները ազնվորեն և բարեխղճորեն կատարել համայնքի ղեկավարի լիազորությունները, ծառայել համայնքի բարգավաճմանը, գործել ի բարօրություն նրա բնակիչների, պարտավորվում են պաշտպանել համայնքի իրավունքները, օրինական շահերը և սեփականությունը, ուժերիս անմնացորդ նվիրումով սատարել ժողովրդի հավատին, նպաստել նրա նյութական և հոգևոր վերելքին։ Երթվում են։ Երթման արարողակարգին հաջորդում է Լոռու մարզվետ Արթուր Նալբանդյանի կողմից անվանական լանջաշղթայի հանձնումը, իսկ Վանաձոր քաղաքի խորհրդանշական բանալին նորընտիր քաղաքապետին փոխանցում է արդեն նախկին քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Ջերմորեն շնորհավորում եմ Վանաձոր համայնքի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում մարզկենտրոնի բնակչության վստահությանն արժանացած ավականու անդամ ընտրված բոլոր 33 անդամներին պատվավոր և պատասխանատու գործ է ստանձնելու արդիվ։ Հուսով եմ, որ նախընտրական պայքարում ձեր թիմի խոստում նշանաբանը Վանաձորի նոր էջը լրացվելու է միմիայն մեծածարելով։ Ցանկանում եմ շնորհավորական և շնորհակալական խոսք ուղղել նաև մեր համակարգացիներին, Վանաձոր քաղաքի մարդկանց, բոլոր ընտրողներին, ովքեր առաջին անգամ համամասնական ընտրակարգով անցկացված ընտրություններում դրսևորեցին իրենց ազատ կամքի իրավունքը և վստահության քվետվեցին նախընտրած քաղաքական ուժին։ Արդյունքում մենք ունեցանք ժողովրդավարական սկզբունքներով ձևավորված քաղաքային իշխանություն, որն էլ իր քաղաքացիական պարտքն ու ժողովրդի վստահության քվեի պատասխանը պետք է համարի հարազատ քաղաքի բարեկեցության, համակարգացիներին հուզող խնդիրների լուծման գործին անմնացորդ նվիրվել։ Հարգելի գործընկերներ, չեմ կարող առանձնահատուկ կերպով չնշել, որ ժողովրդի վստահության քվեն ունենալու պատիվը դեռևս պատվանդան չէ։ Դա միայն այն ժամանակ կարող է մնալուն և արժանավոր համարվել, երբ այդ քվեն ձեր ազգոպուտ, ճանասեր, նպատակային գործունեության վերածվի տեսանելի արդյունքների, վերածվի աշխատանքային նվաճումների ի նպաստ Վանաձորի և Վանաձորցու։ Հանուն հարազատ քաղաքի զարգացման ու բարօրության բոլոր տեսակի անձնական և թիմային անհաշտությունները, շահարկումները պետք է մի կողմ մղվեն, իրենց տեղը զիջելով կառուցողական համախմբված աշխատանքին։ Ես ցանկանում եմ նաև, որ լինեք հարազատ ժողովրդի ծառա։ Այս գաղափարով դուք ավելի հզոր կլնեք և ավելի լավ կղեկավարեք մեր քաղաքը։ Ամենայն բարի ձեզ, բարի երեք, բարոնակրաք։ Անդրադառնալով ավականու կազմում ընդգրկված կուսակցությունների նախընտրական խոստումներին Գուգարաս թեմի առաջնորդ Տեր-Սեբու արքեպիսկոպոս Չուլջանը նշեց, խոսքից գործի անցնելու ժամանակն է, ուստի հորդորեց ավականու հետ համատեղ միահամուռ ուժերով ծեռնամուխ լինել քաղաքի առջև ծառացած խնդիրների լուծմանն ու նոր մարտահրավերների դիմակայելու գործին անաղարցիրով ու ժողովրդին ծառայելու պատրաստակամությամբ։ Վանաձոր քաղաքում ևս մի նոր էջ է բացվում, երբ որ մենք ագամատես ու վգան ենք լինում այս պատմական օրվան,
որոն նորընդիր քաղաքապետը պարոն Ասլանյանը ստանձնում է պարտավորություններ, ով հետ այսուր պատասխանատու է Վանաձոր քաղաքի համար և հաշվետու է վանաձորցիների առջև։ Սա է առաքելության բուն նպատակը որևէ քաղաքապետի։ Նա գալիս է ծառայության, նա գալիս է սպասարկելու, նա գալիս է խնամելու, պահպանելու, զորացնելու մեր սիրելի Վանաձոր քաղաքը։ Եվ այս արդի մեծ պատասխանատվություն են կրում քաղաքապետի գլխավորության ավագանու բոլոր անդամները անխտիր, ովքեր ամիսներ շարունակ Վանաձոր քաղաքի ազգաբնակչությանը խոստացան, որ պետք է լինի Վանաձորը լուսավոր, փառքաբաճ, օրինական և պետական ու ազգային նկարագրով քաղաք։ Այս խոստումները մենք բոլորս լսեցինք։ Այժմ խոստից գործի անցնելու պահն է, ժամը, որով վանաձորցիները ուշի ուշով հետևելու են ձեր յուրաքանչյուրի գործողություններին, խոստումների իրականացման։ Մենք ակնկալում ենք հարգարժան պարոն քաղաքապետ, որ դու անմնացորդ սիրով, առանց կողմնապահության, առանց բացառության ավագանու յուրաքանչյուր անդամի է ձեռք-ձեռքի տված, ուս-ուսի տված, եղբայրաբար հաղթահարել բոլոր այն դժվարությունները, որ հարնված են մեր քաղաքի առջև։ Դուք իրավունք եք միայն ու միայն ձեր զգացումներով, ձեր պատկերացումներով առաջնորդվել, այլ դուք պարտավոր եք ունգնդիր լինել յուրաքանչյուր ավագանու առաջարկների, քաղաքացիների պահանջին և մեր քաղաքի առջև դրված խնդիրները լուծեք կրկին անգամ հորդորում են սիրով խաղաղության մեջ։ Մեր ժողովուրդը չի ընդունում, չի ուզում տեսնել մի ավագանի, որտեղ միմյանց դեմ պայքար կա։ Մենք կուշտ ենք, ազգովին կշտացել ենք անցնող 25 տարիներ շարունակ ներքին խշդուժություններից կշտացել ենք, չենք ուզում Վանաձորում տեսնել անհամաձայնություններ, անախորժություններ։ Թշնամության մասին խոսելն իսկ ավելորդ է, չի պիտի լինի, չի էլ կարող լինել, որովհետև մեր խնդիրն է սիրով ծառայել մեր երկրին, մեր քաղաքին, մեր ազգաբնակչությանը։ Ուստի այս պայծը ես օրհնում եմ ձեզ, պարոն Ասլանյան, որ դուք ձեր քաջությանը, ձեր մտքին, ձեր սիրուն խարթախ ոչինչ չխառնեք, այլ անաղարտ սիրով քաջապար կարողանալ հաղթահարել դժվարությունները, դժվարությունները։ Այս պաշտոնը ընդհանրապես մեր իրականության մեջ, հայ իրականության մեջ, պետական պաշտոնը նրա համար չէ, որ վայելել, վայելելու ժամանակ դուք չպետի ունենալ և չպետի վայելել, քանի դեռ մեր երկրի առջև լրջագույն խնդիրներ կան, քանի դեռ մեր ժողովուրդը սոցիալապես խիստ ծանր պայմաններում կառչած հայրենի հողի մաքարում է ու պայքարում է, ինչպես կարող է որևէ պետական գործիչ վայելելու մասին մտածել, և մեր ժողովուրդը դառնացած է, հուսահատ է, հուսախաբ է, հակառակը։ Այս իրավիճակում խնդրում եմ ձեզ հայրաբար և հորդորում եմ ձեզ հայրաբար, որ լինեք ձեր պարծունքին և անմնացող սիրով ծառայեք մեր ժողովրդին։ Աստված օրհնի ձեզ բոլորի, ավագանու բոլոր անդամներին օրհնում եմ այս պահին և հորդորում եմ ձեր ձեռքի տված
ուսուսի տված, աչք աչքի նայելով գործեք, համարձակ գործեք, ժողովուրդը ձեզ բոլորին քվե է տվել, մասնավոր չի, հատվածական չի, այլ ամբողջական ծառայություն է ազգանում մեր ազգաբնակությունը ձեզանից, Աստված օրհնի ամենքի, ամեն։ Աստվածներ պահյա եւ պահպանյա նորընդիր քաղաքապետն Մանգոն Ասլանյան Ընթողանյա Սուրբ եւ պատվական Խաչիկոյի խաղաղության բրգյա Երևանի եւ Անելու Թշնամիած արժանավորյա գողության բարոյս քեզ ընդորդ եւ Սուրբ Հոգու այժմ եւ միշտ եւ Ավիդիանս Ավիդենից ամեն շնորհավորում եմ բոլորին աշխատող Տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանը ողջունեց Վանաձորում ներդրվող նոր ավանդույթը։ Հիշեց նախկինում Վանաձորն ուներ հանգստի, զբոսաշրջության ու ձեռնարկատիրության լավ ավանդույթներ, ընդգծեց քաղաքի այցեկարտը վերականգնելու կարևորությունը։ Վանաձորը 2017 թվականին կարող է հեշտությամբ սեփական եկամուտների շնորհիվ 20% ընդլայնել առկա բյուջեն, նշեց Լոքյանը, իրականացնել սեփական ծրագրերը և ներգրավել հանրապետության մասշտաբով նախատեսված ծրագրերին, սակայն առաջիկա 2 ամիսների համար հորդորեց մի կողմ թողնել ավականու կազմում կուսակցական համաձայնությունները եւ ամբողջ կազմով աշխատել քաղաքի զարգացման հնգամիազրագրի ուղղությամբ, որը պետք է լինի սահմանված հստակ ժամկետներով, չափելի արդյունքներով եւ փուլային զարգացումներով։ Այլապես Վանաձորը կառավարության հետագա աջակցությունը չի ստանա։ Տարածքային կառավարման եւ զարգացման նախարարն իր հետ բերել էր նաեւ հնգամիազրագրի կազմման մեթոդական ցուցում։ Վանաձորը քաղաքը փող չի ստանա, եթե չի ունենա ծրագիր, որը հաշվարկելի է, որի արդյունքները գնահատելի են, որը պետք է փուլային ձևով ուրեմն քաղաքացին տեսնի եւ իր մասնակցային ուրեմն արկայությամբ այն տանի դեպի առաջ։ Դրանից հետո այդ 120 կամ 140 միլիոն դրամը ավականի եւ քաղաքապետը պետք է հայտարարեն, պետք է ֆիքսեն, թե ինչպիսի ուղղություններով են ծախսում։ Եթե կարվի այս քայլը, պետությունը անպայման իր բաժնամասով կմասնակցի քաղաքում այդ ծրագրերի իրականացման համար։ Պետությունը պատրաստվում է քաղաքներին կարող ավականի ունեցող բնակավայրերին փոխանցել առողջապահության ծառայությունների պատվիրակված լիազորությունը։ Ի վիճակի ենք մենք մեր քաղաքացիների առողջապահությունը հոգալ։ Ունենք այդպիսի ավականի, ունենք այդպիսի համայնքի ղեկավար։ Եթե պատրաստ են, առաջինը կլինի Վանաձորը, որպեսզի մենք ծառայությունը մոտեցնենք, ուրեմն բնակչին։ Ամենալավ այդ ծառայությունը կարող է հասկանալ այստեղ ապրող մարդը, այստեղ բնակվող մարդը, այստեղ կառավարող մարդը։ Այդ տեսակետից ես կարծում եմ, որ մեր ավականու շատ արագ համախմբումը եւ այս քաղաքի խնդիրներով զբաղվելը խիստ կարեւոր է եւ անհրաժեշտ։ Իր ունեցած վաստակի ու քաղաքի զարգացման գործում ունեցած ներդրումի համար Դավիթ Լոքյանը նախարարության շնորհակալագրով ու ոսկե մեդալով պարգևատրեց Վանաձորի առաջին քաղաքապետ Անդրանիկ Հարությունյանին։ Շնորհակալություն իմ աշխատանքը գնահատելու համար, շատ հաճելի է գնահատված լինելը։ Շնորհակալություն եմ հայտնում տարիների հերոս ինձ հետ աշխատած մարդկանց, իմ թիմին, որոնք որ ներդրում են եղել ժողովի տարիներին աշխատանք կատարելու, ժողովրդին ծառայելու, ինձ համար կրկնակի պատիվ է, երբ որ այս մեդալը ստանում իմ հարազատ իմ հայրենի քաղաքում։ Շնորհակալ եմ բոլորից։ Վերջում Մամիկոն Ասլանյանը Վանաձորի բնակիչներին ու ավականու անդամներին շնորհակալություն հայտնել վստահության քվեի համար, խոստացավ հարթել բոլոր սուրանկյունները քաղաքում ստեղծել բարենպաստ մթնոլորտ Վանաձորի զարգացման հերանեկարները կյանքի կոչելու համար։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։
Անցանոթ թվացող այս տեսարանները նկարահանվել են Տաշիրում։ Կարճ ժամանակ առաջ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ներդրումների շնորհիվ Տաշիրի կենտրոնը վերածվեց իսկական շինհրապարակի։ Այսօր այն հիշեցնում է ժամանակակից քաղաքի հրապարակ, բայց ոչ միայն հրապարակն է անճանաչելիորեն փոխվել, այլև քաղաքի կենտրոնական հատվածն ամբողջությամբ։ Կրկին Տաշիր բարեգործական հիմնադրամի միջոցներով կառուցված գերժամանակակից մանկապարտեզից մինչև քաղաքի գլխավոր աղոթատեղի ճանապարհներով, մայթերով, կանաչ գոտիներով, ցանկապատերով, լուսատուներով հանդերձ փոխվել են, նորոգվել, վերակառուցվել եւ այլն։ Քաղաքում դրական տեղաշարժերը չնկատել պարզապես անհնարին է։ Տաշիրի կենտրոնի նորովի կառուցապատման ուղղված աշխատանքները հիմա ըստ հերթականության, երբ դեռևս չկային քաղաքի կենտրոնում մեծամասշտաբ շինարարական աշխատանքներ իրականացնելու ծրագրեր, քաղաքում Կարապետյանների ընտանիքի միջոցներով մեկնարկեց մանկապարտեզի կառուցումը, որի համար ընտանիքը ներդրել է ավելի քան 1 միլիոն դոլար։ Երկհարկանի գերժամանակակից կառույցն այսօր ամբողջովին պատրաստ է ծառայել Տաշիրցի փոքրիկներին եւ իր դռները կբացի ամիսներ անց։ Բոլոր հնարավորություններն ունեցող մանկապարտեզի թե ներսում, թե բակում զարմանում ես ամեն քայլափոխին. Խաղասենյակներ, բուշկետ, հանդիսությունների սրահ, հարմարավետ ննջարաններ, լվացքատուն, լոգարաններ, մի խոսքով մանկապարտեզ ընդհանուր ջերուցման համակարգով եւ փոքրիկների համար հարմարավետ կահույք էկոլոգիապես մաքուր փայտից, տարածաշրջանում մանկապարտեզն իր տեսակի մեջ բացառիկ է։ Մանկապարտեզի շինարարության ավարտից հետո Տաշիրցիները լսեցին հերթական բարի լուրը։ Իր դռները բացեց ոչ պակաս ժամանակակից ու հարմարավետ Game Zone մանկական զվարճանքների կենտրոնը, որը իր ճարտարապետական տեսքով ու հարմարավետությամբ գրավում է ոչ միայն տեղացիներին, այլև բազմաթիվ հյուրերին։ Game Zone-ի բացումից հետո մեկնարկել էին քաղաքի կենտրոնի հիմնանորոգման աշխատանքները։ Նախ նորոգվեց մշակույթի տան բակը, որտեղ կառուցվող հարթակը հնարավորություն կտա մեծամասշտաբ միջոցառումներ անցկացնել։ Այս հարթակի բացակայությունը մշտապես բացասաբար է ազդել համակարգային միջոցառումներ անցկացնելու վրա։ Ուստի Կարեն Կարապետյանի հերթական նվերը հերթական մեծ ուրախության առիթը տվեց քաղաքի բնակիչներին։ Քաղաքի կենտրոնին նոր շունչ հաղորդելու նպատակով Տաշիր բարեգործական հիմնադրամը ներդրել է շուրջ 200 000 դոլար։ Հրապարակում հերթական անակնկալն այն էր, որ ստեղծվեցին 4 կանաչ գոտիներ։ Հրապարակը վերջնական արդյունքում ունեցավ շրջանաձև տեսք։ 5000 քառակուսի մետր տարածքն անճանաչելիորեն փոխվեց, վերածվելով զբոսանքի ու ժամանցի հարթակի, որը նաև հավակնում է դառնալ Տաշիրի այցեքարտերից մեկը։ Հաջորդիվ քաղաքի հրապարակին մոտ գտնվող նորանկախ Հայաստանի պատմության մեջ Կարապետյանների ընտանիքի կողմից կառուցված առաջին եկեղեցու հարակից տարածքում կատարվեցին կանաչապատման եւ այլ աշխատանքներ։ Հրապարակից դեպի գլխավոր պողոտա իջնող փողոցը եւս հիմնանորոգվեց, սալիկապատվեց ու լուսավորվեց ժամանակակից միջոցներով։ Տաշիրում հաճելիորեն զարմացած են բոլորը։ Փոփոխությունները ոչ միայն քաղաքին նոր տեսք հաղորդեցին, այլև աշխատանքով ապահովեցին բազմաթիվ տեղաբնակների։ Արդեն կարողանում են բնակիչները ուրեմն հրապարակ գալ, քայլել, վայելել այս գեղեցկությունը, նաև մենք բոլոր քաղաքային միջոցառումները իշնորիվ Կարեն Կարապետյանի կարողանում ենք իրականացնել արդեն քաղաքային հանկենտրոնական հրապարակում։ Ոչ միայն ինձ ուրախացնում, այլ ամբողջ Տաշիրին իրեն գյուղերով միասին, որովհետև քաղաքի իսկական տեսք ստացավ։ Իշնորիվ Կարապետյաններին, Կարապետյան Կարենին, մեր պատգամավորին, Տաշիրի ժողովուրդը շատ ուրախ են, մենք իրա ցավն էլ տանենք։ Այս կրիզիսն էլ մեր քաղաքի վրա չազդեց, որովհետև մենք ունենք Կարապետյաններ։
Այսքանով աշխատանքները չեն ավարտվում, շուտով կվերանորոգվեն նախկին Հայփոստի գործադիր կոմիտեի եւ մշակույթի տան շենքերը։ Վերանորոգումից հետո նախկինում գործադիր կոմիտեի շենքը կվերածվի երեխաների զբաղվածության եւ համալիր սոցիալական ծառայությունների կենտրոնի։ Այս նպատակով եւս պատգամավոր Կարեն Կարապետյանը զգալի ներդրում է ունեցել։ Կվերանորոգվի նաև Ճահուկյանի անվան փողոցին հարակից պուրակը քաղաքային այգին։ Այս նպատակով ևս $200,000 կներդնի ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը։ Տաշիր բարեգործական հիմնադրամը նշված աշխատանքների կատարման համար ընդհանուր առմամբ ներդնում է մոտ $2 միլիոն։ Շատ լավ է մեր քաղաքի, մեր բնակչության համար, շատ հիանալի միջոցառումը, շատ լավ բան են արել մարդիկ։ Շնորհակալ ենք մենք իրենցից։ Տարբերություն շատ մեծ է, հրապարակը լավ ձևա փոխել են ամեն ինչը։ Բոլորն էլ հիացած են այս հրապարակով մեր։ Աղջիկները կամ տղաները խմբերով դուրս են գալիս, երեկոյան ման են գալիս։ Հետաքրքրությունը էլ ավելի առաջացել։ Բարձր տրամադրություն է հաղորդում։ Թիմը ավելի հաճելի է դարձել դուրս գալն ու ման գալը։ Մեր երեխաները, երևի ոչ միայն երեխաները, մեծերն էլ մեծ բավականություն են ստանում հրապարակում շրջելիս։ Տաշիրում Կարապետյանների կողմից իրականացված աշխատանքները բազմաթիվ են՝ ենթակառուցվածքների զարգացման, ճանապարհների հիմնանորոգման, ճրագծերի կառուցման եւ բազմաթիվ այլ աշխատանքների համար ընտանիքը ներդրել է միլիոնավոր դոլարներ տարբեր ժամանակահատվածներում։ Դժվար է գնահատական տալ Տաշիրում կատարված աշխատանքներին՝ շենք շինությունների կառուցում ու հիմնանորոգում, փողոցների ասֆալտապատում, մայթերի ու հրապարակի սալիկապատում, կանաչ գոտիների ստեղծում, ծաղկապատման աշխատանքներ, լուսավորության ցանցի ստեղծում եւ այլն։ Կարապետյանների ընտանիքը այսպիսով հերթական անգամ վերահաստատում է Հայաստանը ավելի զարգացած ու ժամանակակից տեսնելու կամքն ու շարունակում է մեծածավալ ներդրումներ կատարել ամենատարբեր ոլորտներում, որպեսի մատաղ սերունդը մեծանա հարմարավետ եւ ժամանակակից պայմաններում, որն ըստ Կարեն Կարապետյանի զարգացած երկիր ու առողջ հասարակություն ունենալու գլխավոր նախապայմանն է։ Շարունակում ենք թողարկումը եւ տեղափոխվում Վահագնաձոր համայնք, այնտեղ նշել են համայնքի օրը, նաեւ եկեղեցու կառուցման տարեդարձը։ Մանրամասները Վաչե Մատինյանից։ Վահագնաձորի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու զանգերը համայնքի բնակիչներին եւ հյուրերին հավաքեցին եկեղեցու բակ, որտեղ նշվեց եկեղեցու ոթման մեկամյակը եւ սկիզբ դրվեց համայնքի օրտոնակատարությանը։ Մեկ տարի առաջ Փարեմոզյանների ընտանիքի հովանավորությամբ եւ բարերարությամբ կառուցվեց Սուրբ Աստվածածին եկեղեցին, իսկ այս տարի համայնքապետարանի հետ որոշվեց հոկտեմբերի 15-ին մոտ կիրակին նշել համայնքի ուղտի եւ եկեղեցու հիմնադրման օր։ Մենք համայնքով որոշեցինք, որ համայնքի համար ստեղծել մի հատ համայնքային տոն։ Ամեն տարի որոշել ենք, որ ունենանք այդ օրը, լինի տրադիցիան, պահենք։ Տոնների կապակցությամբ եկեղեցու մատուցվեց Սուրբ Պատարագ, որից հետո գուգարած թե մի առաջնորդի կողմից օրհնվեց մատաղը եւ հյուրացրվեց ներկաներին։ Սի եւ Սերպեստի մատաղը սանվալ փող եւ ոչ ոք ուշեր փող։ Այս քյուղը, որ երբեք չի ունեցել սրբավար եւ հավասիկ ունի եւ ուխտի օրը արդեն մշակույթ է ձևավորում։ Վահագնաձորը բնակեցումից հետո մինչ օրս չի ունեցել ոչ համայնքի օր, ոչ էլ աղոթատեղի։ Այսօր արդեն բնակիչները նշում են համայնքի հիմնադրման 118, իսկ եկեղեցու մեկամյակները։ Տոների կապակցությամբ էլ համայնքի միջնակարգ դպրոցի սաները ներկաներին պատմեցին համայնքի պատմությունը։ Կայացավ մի գեղեցիկ տոն, որը դարձավ տրադիցիա։ Ունեցանք ավելի մեծ աղոթատեղի, ընդֆորում նաև հարևան գյուղերից են գալի, դա մեզ շատ մեծ ոգևորում է։ Թե բարերարները, թե համայնքապետանը եւ թե բնակիչները խոստացան, որ տոնը կլինի շարունակական եւ յուրաքանչյուր տարի կտոնեն Վահագնաձորի եւ եկեղեցու կառուցման տոները։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Վահագնաձոր։ Եվս մեկ միջոցառման մանրամասներ էլ կներկայացնի Գոհար Մովսիսյանը։
Վանաձորի Կարլեն Ղարաքեշիշյանի անվան համար մեկ արհեստագործական պետական ուսումնարանում երատոն էր։ Ցերեկույթը նվիրված էր ուսուցչի օրվան, թարգմանչած տոնի և ուսումնարանի անվանակոչությանը։ Մեկ ժամվա ընթացքում միջոցառման մասնակիցները հանդիսատեսին մտովի տեղափոխեցին 5-րդ տար, ժամանակաշրջան, երբ դրված էր հայի ինքնության պահպանման հարցը, իսկ դրա լավագույն ճանապարհը սեփական գիր ու գրականություն ունենալն էր։ Շտապիր, որ քո ժամանակում լինի հայոց աշխարհի մեծ և օգտաբեր այդ յուտը, որն ապագայում պիտի քեզ բերի առավել մեծ շահ, անմոռանց հիշատակ և երկային վարկների օգուտ, քանի թագավորության իշխանությունն է, արգես էլ ուրիշ քահանաների օգնականներից, որոնց ես սահակի հետ կտրեմ։ Դարերի հեռվից մարմնավորելով հայոց առաջին ուսուցիչ Մեսրոպ Մաշտոցին, ուսումնարանի սաները կարևորեցին առհասարակ բոլոր ուսուցիչների դերը, ինչպես հենց ուսումնառության շրջանում, այնպես էլ կյանքի հաջորդ փուլերում ևս։ Վերջայնը միացնելով շնորհավորանքի բազում մաղթանքներին, ասում եմ ձեզ. Շնորհավոր տոնդ ուսուցիչ, դուք ձեր համբերատարությամբ, հոգատարությամբ ու սիրով ամենուրեք բացահայտում եք քաջի, բարի ու լավի խորհուրդ, մաղթում եք ձեզ տոկունություն, առողջություն ու գեղեցկություն, Դո անխափան լինի ձեր երթը, ապագա կարող լինի։ Միջոցառման ավարտին ուսումնարանի մանկավարժական կազմը տնօրինության կողմից պարգևատրվեց շնորհակալագրերով և ծաղիկներով։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։